Առնվազն գոնե միջև այս պահ ես ինձ թույլ եմ տվել հարգալից վերաբերել մասնակիցներին, դատավարության բոլոր մասնակիցներին, այսինքն մեր կապարանոց հայտարարություններ չեմ արել եւ չհիմնավորված հանգամանքներ չեմ մատնանշել, գոնե առնվազն իմ ելույթներում, իմ գնահատականներում։ Անցած նիստին, երբ որ այս նույն դահլիճում հոսանք չկար, եթե հիշում եմ բոլորը, Էրիկ Ալեքսանյանը ասաց, որ ինքը դեմ է այդ ձևով նիստը շարունակելու, որովհետև Ա, պետք է բացատրություն ներկայացներ այն ինչ որ քիչ առաջ տեղի ունեցավ, և Բ, ասաց, որ նաև պատրաստում է դատարանին բացարձակ միջնորդություն ներկայացնել, որը անելու է բանավոր և բավականին հիմնավորված։ Եվ մենք ենթադրում ենք, որ այսօր մենք քննարկելու ենք դատարանի բացարձակ միջնորդությունը, ու չենք բացառում, որ դատարանը կարող է լսելով այդ բացարձակ միջնորդությունը այնուամենայնիվ այն բավարար է։ Այսինքն մենք ճիշտ ենք հասկանում, որ նախապես բոլորը տեղյակ եք եղել, որ այդ միջնորդությունը պետք է լինի, դուք էլ պետք է մերժեք այդ միջնորդությունը, դրա համար դատախազները սենց վստահ են, որ մենք սենց ինչ-որ պատրաստված ինչ-որ սցենարներ ենք եկել։ Անցած նիստին այս նույն դահլիճում այդ ամեն ինչի մասին ասվել է։ Այսօր դատարանը թույլ չտվեց, որպեսզի Էրիկ Ալեքսանյանը իր պատրաստած բացարձակ միջնորդությունը ներկայացնի, ու բավականին հիմնավոր միջնորդություն, բոլոր այն հանգամանքները, որոնք վերջի երկու տարին մեզ մոտ արդեն վերջի երկու ամսա գործողություններով կասկածներ են առաջացրել։ Ուստի ես առաջարկում եմ, որ սրանից հետո, երբ որ հատկապես պաշտպանական կողմի մտադրությունների կամ պլանների մասին ինչ-որ քննարկում է գնալու, հաշվի առնել, որ մենք մեր ասածը, տեսածը, լսածը այստեղ բոլորս միասին ենք եղել։ Այնպես չի, որ ես բացակայել եմ միայն դատախազներ ու Էրիկ Ալեքսանյանն էստեղ եղել, երբ որ նախորդ նիստին, չկայացած նիստին ինքը իր մտադրությունների մասին ասել է։ Հիմա մենք չենք թողում, որ Էլիկ Ալեքսանյանը իր միջնորդությունը ներկայացնի։ Ուր ենք վրազում, չեմ կարող հասկանալ, իմ մոտ էլ է դա կասկած առաջացնում հիմա, օրինակ, ինչու հատկապես այս դատարանը չի ուզում փառատել օրինականության հետ կապված խնդիրները, այլ անմիջապես օր առաջ, ժամ առաջ ուզում է այդ մեղադրականը, որ հրապարակվի։ Թող հրապարակվի, հենա, նոր քննարկում ենք։ Բայց միջև այդ պետք է բոլոր իրավական գործընթացները ու կասկածները փառատվեն։ Հակառակ դեպքում ես ամեն անգամ այս հարցը բարձրացնելու եմ ամեն դատական նիստին, այո, հարցը առաջանալու։ Դատարանը օրինական է, թե ոչ։ Հատկապես այսօրվա այս քննարկումներից եւ տեսարաններից հետո։ Դատարան, մեզ մեղադրելով մամուլի համար ելույթների մեջ, չգիտես ինչի մեղադրական եզրակացության եզրափակիչ մասի հրապարակումը պաշտպանության կողմը կապում է դա մամուլում հրապարակելու հետ։ Դա էլ վկայությունն է նրա, որ իրանք են պատկերացնում այս պրոցեսը մամուլում։ Ինչ է նշանակում ելույթները, որ պահին ելույթ են ունենում ու արձանագրում ենք պաշտպանության կողմի վարքագից, Ալումյան Հայկը որոշումա, որ այդ ելույթը մամուլի համար է, միշտ դրմփակ լինի, որ ուրիշ բաներ էլ ասեն։ Այսինքն չարձանագրենք այն վարքագիծը, ինչ որ տեսնում ենք, որպեսզի դա չկապվի մամուլի կամ մամուլի հասցեատերերի կամ դա ունկնդիրների լսարանի համար։ Ինչ է նշանակում մեր կապարանոցը այս գործով, քանի անգամ դատական քննությունը ձգձգելը կանխելու վերաբերյալ միջնորդություն եմ ներկայացրել, արձանագրելով, որ իրավունքի չարաշահումներ կան։ Ու հիմա խոսում ենք չպատճառաբանված դրա մասին խոսելու մասին։ Այո, նախորդ դատական նիստին Հայկ Ալումյանը կեն ժամ չէր կարողանում հասկանալ, հիմա ես որ քրեական գործնա քննվում, բայց չասեմ, որ պլանավորած էր, որից հետո Էրիկ Ալեքսանյանը թողեց հեռացավ դատական նիստերի դահլիճից։ Այսինքն մարդկանց հիշողության կորստին ենք ապավինում, որ այս հայտարարությունները անում ենք։ Այո, միջնորդություն ներկայացրել Էրիկ Ալեքսանյանը, փորձեց անհնարինություն ստեղծել դատական նիստի համար, դա չհաջողվեց, իրեն միացավ Հայկ Ալումյանը, փորձելով մի կարևոր հարց քննարկել կամ հակառակը։ Դրա համար էլ ասում ենք, որ այս ամեն ինչը փոխկապակցված եղել է ամբողջ պրոցեսի ընթացքում, ու չի կարելի կանգնել ասել այդ ամեն ինչը չպատճառաբանված է։ Կամ ինչ է նշանակում չթողնել, որ Էլիկ Ալեքսանյանը իր միջնորդությունը ներկայացնի։ Այսինքն կան մարդիկ, ովքեր պատկերացնում են, որ այս գործով ամբողջ քննությունը կարա տեղի ունենա դատարանին ինքնաբացարձակ միջնորդություններ ներկայացնելով, ընդ էլ պատճառով, որ որևէ գործողություն ցանկալի չի իրանց։ Կամ ինչ է նշանակում դուք այս դիրքորոշումն եք հայտնել, հետո մի ուրիշ դիրքորոշում եք հայտնել։ Այդ կապակցությամբ ձեր վերջնական դիրքորոշումը դեռ ինձ չի պարզ։
Այդ ո՞նց են որոշել, որ դուք դիրքորոշում եք փոխել։ Ես տեսել եմ, որ դատարանը այդ հարցը դարձրել է քննարկման առարկա։ Փոխանակվել են կարծիքներ եւ ինքը արդար դատաքննության կարևոր բաղադրիչներից մեկն է։ Դատարանը հարցը ունեցել, բարձրացրել է լսել պաշտպանության եւ մեղադրանքի կողմի կարծիքները։ Ինչ հետեւության կհանգի։ Կտեսնենք դեր։ Բայց եթե դատարանը որևէ հարց նախաձեռնել է քննարկման համար եւ այդ կապակցությամբ որևէ դիրքորոշում է փոխում, կամ կփոխի, կամ չգիտեմ էլ կփոխի թե չի փոխի, չի նշանակում, որ ցանկացած գործողություն, որը ցանկալի չի, ուրեմն պետքա դրա հետ կապված ինքնավարձակ ներկայացնել, մի հատ էլ ասել, բա չպարզենք օրինականա դատարանը թե ոչ։ Մենք հասկացել ենք, որ պահին, որ սուբյեկտը դատավարական, պաշտպանության կողմից դուրս գտնվող իրենց անցանկալի գործողությունը կատարում, ինքը ոչ պատշաճ չէ։ Կրկնեմ, իրանք ուզում են, որ բոլոր իրենց միջնորդությունները դուք բավարարեք, մենք էլ դրան համաձայնվենք։ Հակառակ դեպքում կամ մենք ենք ինքնաբացարկի միջնորդություն տեսնում, կամ ձեզ են ինքնաբացարկ հայտնում։ Հենց այս պատճառաբանություններով, կոնկրետ պատճառաբանություններով, մինչև օրս մի քանի անգամ ներկայացրած միջնորդությունների մեջ նշած պատճառաբանություններով վերահաստատում եմ, իրավունքի չարաշահում է եւ պլանավորված գործողություններ են սրանք։ Ուղված, որ դատարանում տեղի չունենա, այն ինչ պիտի տեղի ունենա, մամուլում ինչ կհրապարակվի, այս մեղադրական եզրակացությունը կհրապարակվի, դրա մասին կարծիք կհայտնվի, ում մասին կարծիք կփոխեն, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Մենք ուզում ենք գործը քննվի, ստեղ հրապարակելու մասին է խոսքը։ Եթե ուզում են, որ կարծում են, որ այդ ամեն ինչը մամուլի համար է, թող միջնորդություն ներկայացնեն, դռնփակ նիստում հրապարակենք։ Եթե պատշաճ միջնորդություն կներկայացնեն, որ չհամարեն, թե դա մամուլի կամ ինչ-որ մեկի հեղինակության վրա ազդելու համար է։ Վերջը պետք է ես գործի քննությունը շարունակվի, թե չշարունակվի։ Նայեք, նորից ես տեսնում եք, չէ՞, ես փորձում եմ այնուամենայնիվ փաստերով առանց խեղաթուրելու իրականությունը ներկայացնել։ Եթե անցած նիստը մեր տեղի ունենար եւ հոսանքը չլիներ, Էրիկ Ալեքսանյան հնարավորություն ունենալու էր ներկայացնելու իր միջնորդությունը, թե ոչ։ Ամսի 24-ին, հարգելի դատարան, դուք Էրիկին Ալեքսանյան ասեցիք, որ միջնորդությունը կքննարկենք այն ժամանակ, երբ որ այն պատրաստ կլինի։ Այսինքն, այնուամենայնիվ չբացառեցիք միջնորդության քննարկման հնարավորությունը, ասելով, երբ որ Էրիկ Ալեքսանյան պատրաստ կլինի, կքննարկի։ Էրիկ Ալեքսանյան նախորդ նիստին պատրաստ էր միջնորդությունը ներկայացնելու եւ քննարկման։ Այսինքն հիմա պարոն դատախազ, երբ որ ասում եք, եկեք դա էլ վերհիշենք, մենք 24-ին այդ դրվագ ունեցել ենք, այսինքն 24-ին դատարանը ընդունել է, որ այդ միջնորդությունը կարա լինի եւ կքննարկենք այն ժամանակ, երբ որ Էրիկ Ալեքսանյանը պատրաստ կլինի։ Էրիկ Ալեքսանյանը իր դժգոհությունը հայտնել է այն կապակցությամբ, որ դատարանը հնարավորություն չի տվել սկզբից միջնորդությունը քննարկել, հետո նոր անցնել մնացած դատավարական գործընթացներին եւ այլն։ Հիմա ես այս բաները չեմ կարող հասկանալ, ճիշտ ասած ձգձգում ենք, չգիտեմ ես ինչ ենք անում, ո՞նց ենք։ Ո՞նց ենք, եթե չեք կարող հասկանալ, դատարանն է որոշում, դատավարական գործողությունը դատարանի ժամանակ։ Ու այնպես չէ, որ ցանկացած դատավարական գործողություն պաշտպանության կողմը կարող է ընդհատել հայտարարելով, որ ունի կասկած դատարանի օրինական լինելու հետ կապված։ Նույնը կարող է տեղի ունենալ օրինակ ՎԿ-ի հարցակնության ժամանակ, եթե ՎԿ-ն պաշտպանության կողմի համար ոչ ցանկալի ցույց մտա, պաշտպանության կողմը ձևով կարող է հայտարարել, որ կասկած է առաջացել դատարանը օրինական լինելու հարցում եւ խնդրի հետաձգել ընդհատել դատարական գործողություն։ Չի լինելու այնպես, դատարանն է որոշելու երբ կքննարկվի միջնորդությունը եւ որ պահին։ Հարգելի դատարան, դուք ամսի 24-ին արդեն հայտնել եք դիրքորոշում, որ ինքնաբացարկի դիրքորը կքննարկվի այն ժամանակ, երբ որ Էրիկ Ալեքսանյանը պատրաստ կլինի։ Բացառում այդ ինքնիշնորթության քննարկումը, եթե որևէ նոր հիմք ներկայացվի, սակայն այս պահին դատարանը։ Բայց դուք չեք լսել միջնորդությունը, չգիտեք ինչ հիմքով այն կներկայացնելու։ Հենց ամբողջ անհանգստությունը ին նրանում է, որ դուք չլսելով հիմքերը միանգամից մերժում եք, եւ դա վկայում է նրա մասին, որ կա արդեն կողմնակալ վերաբերմունք։ Ես ամբողջ խնդիրը։ Դրա համար այդ իմաստով ես այնուամենայնիվ պնդում եմ, որ քանի որ ես հիմա այս մեր երկխոսությունից ճիշտ ասած որոշ նյուանսներ չհասկացա ու չմբռնեցի, որովհետև դատախազն էլ նոր ասում էր, դատարանը կարա մի դիրքորոշում հայտնի, հետո այդ դիրքորոշումը փոխի, ինքը դիրքորոշում չի ունեցել եւ այլն։ Ես օրինակ կուզենայի իմ փաստաբանները ասեին, արդյոք դա այդպես է եղել, թե չէ, քանի որ հիմա ստեղ չի Էրիկ Ալեքսանյան, ես մենակ եմ, օրինակ այդ նյուանսը ես չեմ հասկանում։ Դուք եք ժամանակին գնահատել եւ նիստերը հետաձգել եք այդ հիմնավորումներով,
որ սկզբից այս մի կարգավիճակով պայմանավորված, հետո այն մյուս կարգավիճակով պայմանավորված, հետո էլ երկու ամիս հետո ընտրություններից հետո ասում եք, որ որևէ խնդիր չեք տեսնում, դատավարությունը կարելի է շարունակել։ Դրա համար ուստի ես առաջարկում եմ, որ մենք խոսենք կոնկրետ փաստերով, գոնե ես այն ինչ որ ասում եմ իմ տեսածը եւ լսածը այս դատարական դալիճում։ Այո, արդեն դատարան իրականում հենց ուզում եմ, որ հակերտ չլինի, դրա համար ասում եմ։ Ձեր հարցադրումը հետևյալն է, շարունակենք, չշարունակենք, ինչ անենք, բացի ճառեր ասելու փոխարեն շատ